его держит. Всё։ Այս դուխից հանեցի ժիլետիս վրա։ Այս ի՞նչ է։ Սինեի դոմսերն է, մեկ էլ Սինեից ցրած երկու հատ ձողիկ։ Ինչ արած։ Ցրած։ Ոնց ցրած։ Որ վերցրեցի ձողիկ։ Պեպսիդ խմես։ Всё։ Տաք ա, բայց որ ուրիշ բան պետք չի հագնել։ Երևի ես էլ ժիլետը հագել եմ, չգիտեմ կհանեմ թե չէ։ Կամերան վերցնենք ու գնացինք։ Կամերան արդեն վերցրած է։ Ո՞ւր է։ Ալե հոպ։ Վայ, աղջի, լսի, արա, դու հերիք չէ թաքնված տեսա։ Բարի լույս աշխարհիս համուհոտով իմ հետևորդներ։ Դու հերիք չի թազա։ Էսի վերջի մի օր իմ գլխին մի օր խաղալու երեխեք ջան, դուք համբերեք։ Թաքնված տեսախցիկ նկարահանում ա։ Մի րոպե մի հատ թարչիներից յուղը քսեմ ու գնացինք։ Ինչա խոսում։ Թարչիներն էլ է յուղ քսեմ։ Երեխեք, ես որ շատ եմ թարթիչ դնում, դե որ հելնում արդեն թարթիչներ ընկնում ա, բան, իմը հետը ընկնում ա։ Դրա համար վերցրել եմ այսպիսի յուղ։ Ահա։ Ֆրցոր երևա։ Երևա։ Գրածը։ Կարող մարդիկ ուզում են օգտվել։ Իրան քսում ես, թարթիչները երկարացնում ա։ Դրա համար օգտագործում եմ, մինչև մյուս թարթիչ դնեմ։ Ինչ է խոսում։ Հազար յուտ է էդի։ Ահա, նա ինչքան է երկար է։ Ես չեմ նկատում, քանի որ իմը չի։ Պրծել ինձ։ Կյանք, ասում այսի որ դե քսես, մազերի երկար մա, բեր գլխի քսենք։ Քաչալից քսենք։ Լը փորձենք։ Մի հատ տեղ ֆիքսենք ու քսենք։ Գնացին, գնացին։ Հեռախոսս մոտս ա, всё, երեխեք ջան, թարթիչներից յուղը քսեցի։ Հեռախոսը մոտս ա, կամերան Սերոժի մոտ ա, ժամացույցը զարյադկա չունի։ Ունի, վերցրել։ Արդեն վերցրել է։ Ուրեմն գնացինք։ Հա, էլ ունի։ Գացած։ Հա, գնացինք երեխեք ջան։ Всё, մեծ բարի Ուր ենք գնում։ Շուկա։ Շուկա, երկու հատ խանութ կարագի մեջ, 2 ժամ պիտի ամեն ինչ հասցնենք։ Սերոժենցի բերի տուն ու ինքը գնա։ Սպիտակ ջուր չճարեցինք, երեկ խանութը փակ էր, էլ մյուս օրը կեսօրից հետո փակ էր, մանեկն չգտանք։ Ինձ ու բերողն էլ ուշացրեց, այսօր տենան բերել է, թե չէ, բայց ասում էր ավտոյի մեջ է։ Մնում է դրան Ասա նայ կնիկս չհասնի, գնացինք։ Եկալ եմ բերեմ, որ Հանդիպենք դրսում։ Տատիկի ձու ունենանք, թե չէ։ Հա, բա, թե չէ չունենք։ Նոր! Տղես, ես բանալին իմը թողում եմ քեզ, պապայինը վերցնում ենք։ Պապայինը հտեր, հա։ Հա։ Դե լավ, Գնացինք երեխեք ջան, կհանդիպենք շուկայում։ Ընթացքում։ Ջան, մի հատ մեր եղանակը գնահատեք։ Երևանի շան հաչոցն էլ հետ է։ Չի կտրվում, հա։ Արա քութով ներս մտի։ Բայց ես երևի շոկ եմ, ես բարակ երկարաթևն եմ հագե։ Բայց երևի թե էլի կշոկեմ։ Բայց ոչինչ, ես ավելի լավ ա տակ մնամ, քան թե մրսեմ։ Նենց որ դուռը փակենք, որ շան ձենը չգա, կերավ էդ շունը մեզ ու գնացինք։ Սաղ կարճաթև, մենք ժիլետով։ Ո՞վ է կարճաթև։ Նույնն ա, ժողովուրդը։ Պապիներն էլ ժվանով են, Իհարկե ժակետով են։ Մնացել էին մենք պապիների նման։ Ժակետ հագնեին։ Կանգնում ես հոպտեղ։ Հովանում ես, մտնում ես արևտեղ։ Շոկ։ Մենք իջանք երեխեք։ Մենք ժամանեցինք։ Ժամանման վայրը։ Գումար։ Լավ, ցեցակալենք։ Քաղաքարտոչեն։ Всё։ Մենք հասանք շուկա, այսինքն մենք հասանք ուր, Գումի շուկա։ Երևի։ Արևը ծագում է։ Всё, մենք հասանք Գումի շուկան, երեխեք ջան։ Հիմա ինչ որ մոռացել ենք, մի քանի բան վրաց-վրաց վերցնենք ու շարժվենք առաջ, որովհետև ժամանակ չունենք։ Ուշ արդեն։ Մարգուշ, նայ, մեր շուկան նկարում եմ հատուկ քո համար։ Նկար ջան։ Ասում էր մի հատ տենամ ձեր շուկան ոնց ա, ոնց չի։ Բայց եթե հենց համ էլ կա բանի մոտ։ Հա։ Ստե էլ հերթ կա։ Այցանք ծաղիկի մոտ, հետո հետ գանք ստե հերթ կա, այնը։ Ծաղիկ։ Ծաղիկ է, Ստեղ կոշիկներ, ստեղ կոնֆետ ու չրեղեն։ Ստեղ էլ գույնզգույն շորեր արդեն ամառ ա գալի։ Այ տղա, մենք վերջին անգամ ե՞րբ ենք շուկա եկել։ Նա մի տարի առաջ է։ Շատ էլ է։ Հենց որ Ամեն ինչ վաճառում է շուկայի համար։ Հա, այդ մայրիկից է ուզում տալ։ Հա։ Ստեղի ապրանքները ընենց լավն ա, երեխեք։ Ինչն ա լավ։ Այ սրանցից էի ուզում դոշակի համար։ Ո՞ր կա։ Մեր տայան չունի։ Հարցր ա, կլինի։ Դմինի ացը։ Հասորեն կապը չկա, հա։ Հարցր ա։ Ոնց ալն որ Սոկոյի ամոթ միշտ բերում են։ Չեմ բերում։ Չէ, չէ։ Պետրուշկա եմ բերի հավարով։ Կարող է կուխնյա մը ցանում ես սենց եկալում ես։ Պրճկում եմ, չէ։ Պրճկում լցում ես ճաշիդ մեջ։ Hola, buenas. Hola, buenas. Medio. La última. Yo he llegado y he pedido una vez y no me la han dado. Entonces ahora toca a ti y luego a mí. No tengo, pero tiene 25. ¿Quieres que? ¿Quieres que? Pagar, bueno. Tú pagas. Pomidor եկալ։ Cuando nos den una cosita de cilantro. Սանի։ Un kilo, pero de aquellos. De esos verdes. Sí. Հերիք է, հա, ինքը։ Կարեֆուր ենք եթար, բան ու սո խառնես։ Չկա էլի։ Հա։ Más cosas, meses. Ahora mismo te atendemos. Sí, una. Mira. Ponme un par de Y ya está. Un par de estos chiquitines. Եմիշ կուտես։ Aquí, mira. Por ejemplo. Դե Կարեֆուր կա։ Բայց կարող ես ավել լավ։ Y un melón, por favor. Melón. Está duro. Sí, un melón también, por favor. Ջոգեց մելոնը։ Ya no, hasta que no, no. ¿Más cositas? Քր մի 2 կիլո էլ կոշիկ եկալ էի։ Ասեմ չլսել, ասում 2 կիլո էլ կոշիկ եկալ էի։ Total cuánto es? Ինչ պապի BMW, հա։ Պետք չլինի։ Տուր։ Արի, հասան։ Բայց վերջը քր ջան, պիտի մի 2 կիլո բոթաս առածել, դե մի 2 կիլո էլ կոշիկ։ Էդի պետք է էլ մեկ մեկ։ Հա, այսպես ասում։ Պետքի վրա պիտի առնեի։ Իա։ Դե всё, լավ։ Հələ այսի բռնիկ ենք։ Օպա։ Հասցրեցինք 15 րոպեում ֆռացինք։ Իհարկե մյուս անգամ որ Այդքան շատ բան չունենք։ Վռազելու բան չունենանք, մի քիչ երկար կնկարենք։ Այն մի յանը չնկարեցինք շուկայի։ Գնացինք։ Հա։ Всё, երեխեք ջան։ Չկա ավտո։ Մեզ ինչ պետք էր ստեղից վերցրեցինք ու հիմա գնում ենք Lidl։ Հայաստան ոնց են ասում, Carrefour, չէ, Carrefour մտնենք նոր Lidl։ Հա, դա ճիշտ է, առաջինը Carrefour-ն է։ Հա, բա Հայաստանում Carrefour են ասում, մենք էլ որ ասում ենք Carrefour, մերոնք ասում են Carrefour, չի, Carrefour։ Հիմա գիտես ինչ եմ երջղանանում այս մեքենայի, Ինչ է։ Որ մոտորի ձեն չի գալի, ժողովրդի հեշ պետն էլ չի։ Դե դու էլ սիգնալ տուր, որ էդքան են կողմ։ Խնդրեմ։ Շատ է որ անցումի վրա են կանգնած։ Բայց իրանք անցումը չեն, իրանք ճամփի մեջտեղով եթում են։ Կարող եք տեղ տաք, բոլոր դեպքերում, խնդրում եմ էլի։ Վա։ Բա որ ասեմ, ընկեր ջան, այսանից են ջղենանում, որ մարդիկ ձենը չեն լսում, իրանց հետ հեշ պետք է չի։ Թե մեքենա ա գալի։ Այ որ բոշերդ բերես Հայաստանից դնես, ամենավերջում բոշերի ձենից կփախնեն։ Որը вообще, ես ամաչում եմ սիգնալ տամ, բալա ջան։ Հա, այդ մերոնք որ սա սիգնալ են տալի, էդի ոչինչ։ Համլետը բան էր դրեն, Սիրենա, Միրենա, բան, այն բանը ջիպը BMW որ քշում էր, Հա, X5-ը նոր որ առել էր, այդ սիգնալից էին դրել, որ այն միկրոֆոնով, բանով խոսալու, որ այդ ինչ էինք անում այդ իսպանացիքի Իսպանացիքի գլխին ինչ էինք դնում, է։ Ստից երեխեք այդ շտապ օգնության ձեններ, սիգնալներ միացնում ավարիոնին, որ մարդ Սաղ ճամփեկը բացում Սաղ ճանապարհները բացում էին, իմանում էին, թե Մենք էլ խնդալով էդ Էս սրանք էլ ուշքից էթալով էթում էին, կամ միլիցիայի ձեններ, բանը, սիրենաներն էին միացնում, հիմա ժողովուրդը Սաղ վերային թվում վախեցած նայում էին, իմանում էին, թե Ունտեղ գող են իսպաներեն խոսում բռնում։ ենք, ճանապարհ բացեք, ոնց սաղ ժողովուրդը, էս կողմ, էն կողմ են Ինչ նայում, օրը ասում են, գցին այդ ժողովրդին ստեղի այդ իրանց Հետո որ սիգնալները։ օրենքները խստացավ արդեն։ Օրենքը չխստացավ, օրենքը խստացած էր, ուղղակի դավադի տարիք արդեն էլ միլիցիա ասին Համլետ ջան, էլ ձեզ չի լինի, ախպեր ջան, հասկացանք, որ քեզ ճանաչում ենք, բայց ամբողջ գյուղը բողոքում է։ Վերջը տենց է դիտես ծախեց գնաց։ Ձեզի խելոք որ պահեի, կտես չէր ելնի։ Ռացիան զեկանում ենք խոսում։ Հա։ Մամային նշում ես ոնց վախցրեց մի առաջի անգամ որ մաման նստել էր։ Սաղին, սաղին, հերթով վախացել է, հայրից բռնած, իսպանացիքից բրծած։ Համլետը դե բան ասաց, մոռացել է, որ դեմը լիքը տեղ ունես, էլ նայ, որ իմանայի Հայաստանից, որ հիշեի, Հայաստանից կբերեի բոշերը։ Լավ, այսա գիտենք մենք կբերենք։ Ծանր ընկեր ջան, արա մուֆտա։ Հա? Լավ, ուրեմն թող նա իրանք կբերեն։ Համ էլ սիգնալ տալուց սաղին վեր թռցնենք։ Հա մեկը մեր ավտոյի ձենը չի լսում, թող հաշվեն, էդ էլ մեր ավտոյի Խոսքով էլի ձենն է։ բենզին չլցեցինք։ 112 կիլոմետր է դեղին լույսը վառում է։ Հա, բայց մենք բանով ենք, էվով ենք եթում։ Այո, ենք եթում, դրա համար մնացել է բենզին չի ծախսում, հոսանք է ծախսում։ Շատ տաք է այսօր։ Հավեսին Այսօր 25-26 է, այսօր վաղ է։ Հիմա 17 աստիճան է, ժամը 12-ն է։ Դե համբեր եղել։ Որը ոչ սիրուն կանաչ է, ժողովուրդ։ Հա։ Մենք այս կանաչը տենում ենք մենակ այս գարունը, այս մի ամիսը։ Այս մի Սա օրը գործի գնալ գալուց, այս կանաչին որ չեմ Հիացած տենում է դու գալիս կանաչը, է։ Թուր կյանք տա էլի ծաղկես։ Դե լավ։ Դե լավ, երեխեք ջան, կհանդիպենք հայերի լեզվով ասած Carrefour-ում։ Այո, կհանդիպենք Carrefour-ում։ Գնացինք։ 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 Չէ լուրջ։ Հələ տեղ չհասած բաժակներ ես լցում։ Բա որ տեղ հասնես ինչ կանես ընկեր։ Գիտի, Արամենը ինքն է երգում այդ երգը։ Այսօր մենք էլ Ա, յա, յա։ На всякий случай մի հատ կաշկա վերցրել, էլի։ Կյանք, բայց իմ մոտ կոպեկ չկա։ Դի կոպեկով, հա։ Այո, հալա ոնց այս մեկը առանց կոպեկ։ Մենք անենք հաբրգե, արդեն կոպեկով ենք պահում մոտներս, քարտով ենք առևտուր անում։ Չգիտեն հոպարը գեշ սոված է, բարձված էր ուտելիքները մի այլ կարգի։ Թող մնա, այսօր ժամանակ չկա, հետո կգանք ծնունդիդ համար մի բան կգտնենք։ Ում համար։ Ծնունդիդ համար։ Զատիկի կապակցությամբ։ Ասա ո սիրունա։ Ես շուտ ասեմ, որ դու չասես։ Այս ֆերը ձվիկները։ Ոչ էլ ինչ ինքը, ոչ էլ ուտելու են։ Նվերի համար ինքը շատ հարմար Հա, բան է։ շատ լավն է նվեր։ Զեղչել ունի երկուսը մեկտեղ։ Հələ, հələ, հələ։ Իստերը ջոգում, ջոգում, ջոգում։ Կարող եմ ծնունդա քրգանք սուս մի հատ տորտ վեկալենք։ Հա։ Այսին։ Պոզերովը։ Ինչ է այստեղ ցույց տանում։ Այն կողմ գնանք։ Որ։ Ընտերանք էլի, հա։ Ասան չի ուրախացար դրա վրա, որովհետև դու էլ ինքն էլ բալկոնում եք լինելու ու ձեր ուշադրությունը տարածքին ա լինելու։ Էս էլ ես դու ենք, կյանքս։ Հաստատ ես չեմ։ Ղշերին տիրություն անող։ Ես էլ կակա չէի ման գալի, չգտամ էլի։ Կակաչ դժվար ստեղի, ասա Lidl-ում էլի, բայց Քե շուկայից որ չառար, գոնե ստուց արի 2 կիլո բան առնենք բոթաս։ Սպասի մեր տան 4 կիլո մաշացնենք, կանցրի 2 կիլո առնենք։ Այ կաստուրկա, չես ուզում։ Էսքան կաստուրկան է։ Դե լավ է, լավ է։ Բա ինչ ես նայում, ընկեր ջան։ Հետա մեջ որ բան լցեցի, իսկ քիչ էլ երևա այդ ինչ ա մեջ իմ զոռը։ Նայ, եղա փնտրեց ման է գալի, չկա, հիմա լյուբոյ տեղ առել եմ, պրծել եմ, արդեն որ դեջում եմ, էսի հելնում ա դեմս։ Իմինադու ա։ Բանի չես առնում, բան ես բանի չես։ Հա, Մարիոն։ Այս այսի Մարիոնը այնի նույնն ա։ Ինչ ռեկլամ են անում, ինչ ռեկլամ են անում։ Իսկ թողել են աշխատում դրանց վրա։ Սոխ չէիր ուզում։ Հեյ, նա մանր սոխերը։ Տեսար։ 60-ը չմոռանանք։ Բիոգյազար։ Այո, մի հատ բռնես կյանք։ Բիոգյազարով դեկորացիա կանենք սեղանի վրա, հետո կուտեք։ Նախօրոք չուտեք։ Բանան չէիր վեկանում։ Գնացինք սիրուն։ Հա, մի րոպե կյանք անում։ Դժվար չէ։ Ես աշիս հետան Ֆրանսիա մի երեք հատ Մածուն, մածուն, մածուն։ Հեն են մածուն։ Դրա բանը կա, Քրիստ։ Այդ վերևինները կարող է երեխեդ ուտի։ Երեք հատ վերցրի։ Հա։ Փորձնական վեկալ տենանք ուտի, թե չէ։ Մենք ուտենք։ Հա։ Մենք ուտենք։ Չէ, բայց էսի Ինչա, նատուրալ։ Հա, բայց մինչև 14-ն է։ Հա։ Մինչև ամսի 14-ն է։ Դե հա, անգել ջան, 10 օր կա հələ։ Մի հատ էլ այդ նորմալներից վեկալ։ Ստեղ նորմալ ախր Չի ուտում։ Հա, լելա։ Բայց դի տղոչիկը։ Սա վերցրի, չէ՞։ Երևի։ Շալվար, շորտիկ, բլուզկա, բլուզկա, այո։ Գնացինք։ Գնացինք ընկեր, ես ինձ գեշ ծախսի տակ գցիկ, էլի։ Գնացինք կյանքս։ Ինչքան ժամանակ էր տաքսի տակ չէիր ընկել։ Շա եղա, հետ էինք մնացել։ Այո։ Քր ջան, Հա, ջան։ գնանք, հա, երևի։ Հա, այդում ենք գնում։ Ճիշտ է, մենք շուտանից ծախսի տակ չէինք ընկել, բայց այդ աստիճանի լավ ես էլ ընկել։ Ինչ ա, սիրուն բան էլի աչքդ տես է, Էսի մատան։ դեղին գույնի էլի։ Եկել ականջովը։ Հայ, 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 սևի վրա, Բան է։ սևի վրա, Հա, սևն է մեկը, շատ սիրուն է։ Էս Բայց ճուտիկը։ մատանին է, էլի ականջովը։ Չէ, դե բան ա, չեմ ուզում։ Ճուտիկները։ Չէ, չեմ ուզում։ Դե առնող ելներ որ ուզեի։ Ես որ ուզեի դու կառնեիր կյանքս։ Դու մի արդեն։ Ձեր բան չգտար ասելու, հա։ Զայրացի հարցերը լուծելու ավելի լավ ա։ Ինչ զայրացկա։ Այն է, որ կայնեցնենք թե հիմի ձերի զայրացկա ունենային։ Այո։ Կառնենք, կառնենք կաբելը։ Կառնենք։ Կոռնեմ, կոռնեմ։ Չեմ ասի շատ թանկ է, բայց բոլոր դեպքերում 200 եվրոյից ա սկսեմ։ Կա էժանանոց, բայց չգիտեմ, դրանք ինչ են։ Օրինակ մեր կաբելը ասեց 200 քանի եվրո ա ձերը։ Այո։ Ասի, ես էլ գիտեմ, ախպեր, 15-20 եվրո, ասում եմ, չէ, ինչ ես խոսում։ Մեր մարալ ուր ա։ Հասար տեղ ընկեր։ Գիտեմ։ Սիմ-սիմ откройся, սպասի։ Չի բացե։ Չէ։ Ուրեմն չէ մոտիկանում դռանը, ինքը չի ուզում բացի։ Հələ Lidl էլ պիտի մտնենք, իմ արև, երկուսն է լավ։ Ես կուշանամ։ Իմ արև։ Իմ արև, ես նովակում շնչում եմ ես։ Այն տուփը բարձրացնեի, որ տեղավորվեր ընկեր։ Իմ անուշ։ Մնացավ։ Դե լավ, լավ։ Հա, կյանք ջան։ Կա նորմալը։ Կամ թոռմած են, կամ էլ, ահա, կպավ։ Մի հատ էլ էս այս գույներից վերցրա։ Դրանի։ Հա։ Հա, մի հատ էլ վեկալ էի։ Հա, համբերի։ Ասինք վեկալ, չասինք սաղ վեկալ ընկեր։ Չկաս թե սաղ բացված են։ Այս դեղինները բացված չեն։ Հա, սա որ ջել ես ուզում ես գտնում ես։ Բայց դեղին ունեի։ Նա դեռ ուրիշ գույն եկա։ Սիրեմ էլի ապրես։ Արանքները որ մանգաս գտնես, հե, դա սիրենովի, այդը։ Չէ։ Առանց ջուր են մնացել, ինչ։ Չէ, ընկեր, էդի մեծ է փունջը, բայց կեսը էն աշխարհից է։ Չէ, խի այն աշխարհից։ Նես, էսի թոռմած չի։ Չէ, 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 մի արա, չէ, չէ։ Ով շատ ա ուզում գտնում ա երեխեք ջան, Իա, նց համոզիր էլի։ Pero esto se puede plantar. No. Son para adornar. Sí. Comprar y tirar. Claro, qué bonitos, son preciosos. Արի, ես կոմ, արի։ Ձեռներս տեղ չկա։ Քանի հատ վեկալ են։ 3 հատ։ Այդքան կուտեք։ Էն էլ ոնց։ Չէ։ Դե գնացինք, լավ, ֆռային կողմ գնա։ Մի հատ էլ կաղամ վերցնենք, որ քո ուզած գույնը ստացնի։ Կաղամբով։ Այո։ Այն պուճրը վեկալ էիր։ Ո՞րը։ Էսի ավելի պուճրակ է։ Էդի քիչ է։ Հա։ Հա, արի։ Ես ինչ եմ անում, ես չգիտեմ դու ինչ համար ես։ Դու ներգեմ։ Всё։ Գնացին։ Vamos։ Լավ, всё, անջատվանք։ Ասա, ինչ ենք ուզում, կյա։ Всё, անջատվեց։ Պրծանք։ Հիմա հետ եմ դարձնում։ Արագի մեջ։ Դե քեզ ով էր ասում լցի։ Բա ինչ անենք, կյանք ջան, չէինք կարա տես քշեինք եթային։ Դե լավ, անջատեմ, հետո կմիացնեմ։ Թող ես քշեմ։ Սիմսիմ откройся։ Չէ, լավ չես պահում։ Ոյ, մարալ է։ Մարալը սպեդի աշխատում է։ Արա, այն հոպարին բան չէ վեկալան։ Հեսա կասի ինչ ես վեկալին ուզում։ Bueno, amigo, luego lo vemos. Luego lo vemos, ¿vale? Hoy no. Դարձի ժանած բիզնես է անում։ Հա, բա ինձ քեզ Առանց իրիկուն նստած է, համ պավիդոզի բան ունի, համ ուտելու։ Ինձ քեզ լավ հագած է ու լավ էլ հավեսում նստած է։ Դե հիմա այսքանը տեղավորենք ստե ընկեր։ Բայց ես ծաղիկներս կվերցնեմ նկարը։ Դու ծաղիկներ վեկալ ու գնա ընկեր։ Հա։ Այստեղ դադարենք մեր նկարահանումները։ Քրիստին իր ծաղիկներով հանդերձ, այսենց Ես կհանդիպեմ ձեր հետ տանը, երեխեք ջան։ Ես իրան վրազ իջացնեմ ու ես գնամ Ես գործի։ ամեն ինչը դասավորելուց։ Գնացինք։ Այո։ Всё, երեխեք ջան, անցանք գործը։ Անցանք կակաչներս դասավորելու։ Всё։ Վայ, էլը կոկոմո։ Առաջին անենք այս գործողությունը, որպեսզի կակաչները շատ չմնան առանց ջուր, երեխեք ջան, ու հետո արդեն անցնեմ մնացած աշխատանքներին։ Օպա։ Հիմա մի հատ այսպես ձեզ ցույց տամ, անջատեմ ու հետո արդեն ցույց կտամ ծաղկամանների մեջ ու տենանք որտեղ ենք դնում։ Դե ես հիմնականում ուզել եմ միջանցքում մեկ էլ սեղանի վրա դնելու համար։ Օխ, всё։ Երեխեք ջան, սառը ջուրը լցրեցի սառուցով, որպեսզի կակաչներս երկար մնան ու լավ մնան։ Անպայման, եթե սառը ջուր չունեք սառնարանի, ապա սառուց գցեք հետը, այ այսենց երկար կակաչները մնում է ու սիրուն վայելում եք դուք այդ ամբողջ ընթացքը։ Նենց որ հիմա ես տանում իմ կակաչները, տեսնեմ որտեղ եմ դնում, երեխեք ջան, ու անցնեմ մնացած գործերիս։ Ընթացքում էլի կմիացնեմ, որպեսզի տեսնեք ինչ եմ անում, ինչ չեմ անում։ Դե ինչ, այս գեղեցկության ներքո էլ անջատեմ, կմիանամ քիչ անց։ Բարև նոր։ Բարև։ Սեղանին է նստած, դու հեռախոսը չես թողում ձեռիցդ, Նորա ջան։ Սպասում եմ։ Ահա։ Դե ինչ, թող այդ հեռախոսը, անջատի։ Ասում եմ, Քրիս։ Ասում եմ, որ Սոնան չկա, չի եկել այսօր, չի կարացել գալ եղել։ Էսի Սոնայի տեղը նստեցնենք։ Արա, երեխաս։ Որ իմանանք Սոնան հետներ է սա։ Առ նոր։ Ոսի քանի որ գինին հեռու է, ես մի անգամ էսի չգցեմ։ Հա։ Բայց ո՞վ է։ Էդի դու ես։ Էսի ես եմ, ապրես, ստեղ ես։ Էդե հյուրերն են։ Ես եկես Նոա։ Այսօ նո։ Նոա։ Բայց այդտեղ աստեղ է, մի քիչ, մի քիչ քաշի դեր դերկում։ Ջան, հələ բռնի բան։ Да, всё, всё. Շատ գնաց։ Да, voilà. Mamá, cambia. Կակաշներ։ Հա։ Esto por ahora porque lo que se queda ahí porque está muy caliente. Ուզում ես բան։ Այլա։ Փլավ, թե ձուկ, թե ոլի։ Երևի փլավ, հետո նոր ձուկ, չէ՞։ Ձուննադի մով է կռվում հետս։ Սաղս էլ կռվում ենք։ Ես։ Պրիմերոն դու։ Հա։ Արդեն գաղափար դի։ Ձկան։ Հա, բա։ Օպա։ Այդ ձկան գաղափարը։ Էլի խո մի օր անա։ Հա? Էլի խո։ Ինչ ես ասում, հիմա չեմ լսում ոչ մի բան։ Դե որ ու։ Էլի խո մի օր անա։ Azul, verde, ո՞րն ես ուզում։ El azul es el que estaba ese. Էստե, էսի ուզում ես։ Վիկուշ ջան, ո՞րն ես ուզում դու բալա։ Առ, հեսա պիտի նկարեմ, համբերի։ Muy caliente. Էսի ավելի սիրուն ա կյանքը, լնայ։ Նայ։ Color coral. Հա։ Pero es que este tiene como efecto agua. Էսի հա, էսի tiene efecto agua։ Նորը դու վերցիր, դու վերցիր, հիմա ես։ Լավ, ես էլ դեղինը վերցնեմ։ Միանգամից Զատիկներս էլ շնորհավորենք հերթին։ Մենք դեռ ժամը 5-ից 6-ից ենք, 6-ից նստանք, բաժակ բան խմանք, քուրդ էլ էր ստեղ։ Դե լավ եկա։ Դե ուրեմն Զատիկները շնորհավոր, Հեր ջան։ Դե նույնպես Աստծո օրհնությունը օջախից հետ անպակաս լինի, առողջ լինեք, անփորձանք լինեք, ինչ ասեմ։ Բարի պապին, հա։ Ջուտ ես, Բարև։ Զատիկը շնորհավոր։ Նորս գուշ փուշը։ Էն մի ճուտ ուր գնաց։ Չունի։ Վիկան էլ էր ստեղ, ու գնաց, սենյակ թե ոնց։ Հա, բանուկն ա ուրա չեմ անում։ Այդտեղ Զեր ջան, ապրես, շնորհակալ եմ, ցավ տան, բոլորի Զատիկը շնորհավոր լինի, ուրախ Զատիկ։ Բան է ուղարկե, կարտոշկեք է ուղարկե։ Հա, տեսել եմ կարտոշկեն, Հեր ջան։ Պրոստը այսօր խառը օր էր, Հեր ջան։ Վազվզում ենք կես կոմենկով, որ հանգիստ իրիկունը նստենք Զատիկ անենք։ Մենք ժամանակ Ոչ, դե մենակ այսօր չի, սա օրը դե մոտ խառը օր ա, կարող է, կարող խառը չի։ Օր։ Չկա տենց օր։ Ասեմ տենց օր չկա, որ հանգիստ լինենք։ Ասում եմ տենց օր չկա, որ խառը չլինենք։ Ասա միշտ խառը ենք, դեռ խառը ենք, միշտ բանով խառը չլինենք։ Դե Հեր ջան, լիքը եկամուտ լինի, որ համ խառը լինենք, համ հանգստի մեջ լինենք։ Այդ սաղ համատեղ ենք իրար հետ։ Իհարկե, իհարկե։ Մի գտալ լինի դες, էլ է չամիչով, մամիչով։ Յա, լավն ա, հա, համով, հա։ Այդտենց, Հեր ջան։ Մի բաժակ էլ ես վերցնեմ, մի խմի դե։ Մի խմի, մի խմի համբերի, մի խմի։ Չխմես։ Լավ է։ Շնորհավոր ապեր Զատիկը։ Ձեր տունն էլ ա բիլադեն եկել, մեր տունն էլ ա եկել, չենք դեռ այսօր։ Շնորհավոր ա։ Արմեն, ասի շնորհավոր Զատիկդ։ Կյանքս նարեկ այնքան բարձր է արել տելևիզորի ձայնը, շնորհավոր ապրես, ցավը։ Արի։ Էդ ինչ ես ուտում։ Լավ ա ուտում։ Հա։ Գալիս ես։ Արա մեր շամիչով համով չի։ Համը փլավի 3 օր հետո է համով։ Բա հե, ինքը մի ասում ես։ Պրծավ է։ Հələ մի պահի երրորդ օրը կես շամիչը քաղցրությունը որ տալիս է բրեցին, вообще կայֆ է տալիս։ Հա, գույնն էլ հետը։ Լավ, արի մի հատ իմ սեղանը ցույց տամ քեզի։ Բայց չասես ուզում եմ ամեն ինչից, էլի։ Դե երեխեք ջան։ Հա, լավ, սալաթով, մալաթով։ Ինչ է։ Բա այդ ինչ գույն ես գնա, կարմիր, հա։ Դե բարով այրեք, բարով այրեք։ Էլ փորձի կամաց խոսաս։ Ես լավ չեմ լսում, ապրես։ Ինքը որ լավ չի լսում, դրա համար էլ որոշում է, որ բարձր գոռա, մենք էլ լսենք։ Շնորհավոր Կոնյակ է խմում։ Կոնյակ է, կոնյակ ապրես։ Քրիստոս հայրովի մեռելոց։ Օրհնյալ է Հարությունը Քրիստոսին։ Հարությունը իմ Գերզաստանից անպակասանի, առողջ եղեք, անփորձանք եղեք։ Այսօրվա այդ վազվզուքը դա միշտ մի առողջ եղեք, միշտ վազվզեք, միշտ ադաչարնի, որ կարողանաք ուտեք, խմեք, քեֆ անեք։ Աստծու օրհնությամբ, Աստծու շուքի տակ։ Բոլորի Զատիկը շնորհավոր։ Անուշ խմես, հե ջան, անուշ։ Դե շնորհավոր, ախպեր ջան։ Կենացի համար։ Շնորհավոր։ Այդ բաժակի վրա այդ ինչ է սպիտակ, կեղտոտ է այդ բաժակը։ Չի արա։ Ոչ, արծաթ, ապե ջան։ Արծաթ։ Դե գիտես, հարուստներով էլի ոնց ենք։ Դուք կոնյակի մեջ ոսկե գցեք խմեք, հա։ Այո։ Հետո ասենք կոշկներից մեջ քար կա։ Հանեք։ Ոսկի կա, հանեք։ Արի ես կհանում։ 2 կիլո ոսկի Արի կա։ ախպեր կհանի, էնենց հանի, փրկի 2 կիլո ոսկի կա, արեք հանեք։ Փրկի Վիոլա է թափուս է։ տան։ Հա։ Արում հենց էի մոսում մի քիչ առաջ, որ սա փեջը վառել էի։ Բայց հասկացամ անձրևոտ էր այսօր օրը։ Արես մի 15 օր ա սենց զզվելի եղանակը։ Անասուն եղել, 30 կանչել արդեն։ Ես գիտեի, տղա ջան, հելի։ Արի, արի մի քիչ ձեզի արև տամ։ Ես ա ոչինչ, մեր դուռն էլ փայլով գտա։ Դե մեր Կարևորը ծիծեռնակներն եկել են, ծիծեռնակների ձայնը արել։ Էտա։ Wow! Yes! Մենք երեկվա Զատիկից հետո սեղանի շուրջ նստած ժամանակից հետո տեղափոխվանք հաջորդ օրը երեկոյան։ Ես մի բաժակ գինի խմեցի, իմ ճնշումը բարձրացավ ու էլ ոչինչ չկարողացանք անենք։ Պառկեցի մի քիչ, քնեցի, հանգստացամ, դզվամ, հələ մինչև հիմա սեղանին դրած է ճնշման ապարատը։ Քանից մի բաժակ գինի եմ խմում, մի բաժակ էլ չէ։ Դու մի բաժակ էլ չես խմում։ Ճնշումս միանգամից բարձրանում է։ Չգիտեմ, երևի խոլեստերինից է։ Ինչ որ այա։ Կարճ ասած այսօր Կարճ ասած, երեկ երեխեք ջան, սեղանը հազիվ հասցրել եմ, հավաքել եմ։ Սերոժի ճնշումն ենք երկու-երեք անգամ չափել։ Ես արդեն պառկած հանգստանում եմ, մինչև դու քո Հա, սեղանը ու հավաքես։ տենց, ու դրանից հետո արդեն էլ, իմ բան ասած, բատարեկներս նստեց լրիվ, էլ ոչ կարեցանք էս կողմ, ոչ այն կողմ։ Եղագին տեսակ է, որ առավոտից ինչ ռեժիմով ենք, համարյա սա հասցրել ենք նկարել ենք, բաներ կա, որ չենք նկարել։ Ես մի երկու-երեք անգամ գնացել եմ կողքի գյուղ, եկել եմ չհաշված աշխատանքի տեղը։ Որտեղ Հենց որ Վիկաս է ապրում, երկու-երեք անգամ գնացել եկել է Սերոժը, մի խոսքով երեխեք ջան։ Շատ բուռն էր, լի էր օրը։ Հա, օրը շատ հագեցած էր։ Կարևորում ենք ընտանիքով մենակ, Սոնաս էր պակասում, ինքը աշխատանքի էր, չէր կարող գալ։ Այո։ Մի քիչ տխրել էր երեխես։ Մենք էլ էինք տխրել, մեր չէ, մենակ Մենք էլ էինք տխրել, որտեղ տենց։ ամեն տարի Սոնաս մեր հետ ա եղել այդ օրը։ Ու տենց երեխեք ջան։ Այսօր էլ ճանապարհին գնացել ենք աշխատանքի, նոր ենք վերադարձել։ Ճանապարհին ում հասցրեցինք, զանգեցինք։ Զանգեցինք, ումը հասցրել ենք, շնորհավորել ենք, Ում ումը էլ որ որ չենք չենք հասցրել, հասցրել, իրանք են շնորհավորել։ զանգել մեզ շնորհավորել։ Այո, ում էլ որ չենք հասցրել շնորհավորել, հիմա են շնորհավորում։ Ներող եղեք երեխեք ջան, Բոլորին Զատիկը այդքան շնորհավոր չէինք լինի։ կարա։ Բոլորին։ Ամենակարևորը լավ Զատիկ լինի։ Ուրախ Զատիկ անցկացրեցիք, ամեն ինչ լավ էր, ամեն ինչ նորմալ էր։ Թող է Զատիկով Բոլորիս տներում լիություն լինի, առողջություն լինի, հաջողություն լինի, այո։ Ու ով ինչ նպատակներ ունի, թող այս սուրբ տոնով բոլորը կատարվի, երեխեք ջան։ Այո, այդպես։ Տեսեք մեր տելևիզորի վրա ինչ հետաքրքիր կադր է այդում։ Շատ դուրս եկավ։ Նա բուները։ Նստած գազեր են ուտում։ Հեսա Քրիստեն պիտի թեյ դնի, մա թեյ խմենք, որովհետև այսօր էլ Գեորգի հենց տան այսօր ճաշել ենք։ Համլետ եկան, հա։ Հա, Համլետենք էին այնտեղ, Սամուենք էին այնտեղ։ Այո, մենք աշխատանքից դուրս էինք գալի, ահազանգեցին, բա ավելի ճիշտ պիտի մտնեինք։ Պիտի մտնեինք Էմիլիից մի հատ փոքր բան էի վերցրել, որ ձվիկները ներկեր։ Ոնց էլ ներ չներ, պիտի մտնեինք, մենք շնորհավորեինք, սուրճ էր, տորթ էր կամ հաց էր, մի բան պիտի ելներ։ Էն էլ սաղ իրար հետ եղավ։ Էն էլ սաղ իրար հետ ելավ, այո, մի քիչ ժամանակ անցկացրեցինք ու ամեն մեկս թռանք մեր տներով։ Ու ամենաբանը գիտեք որն է, զանգեցի, որ Ռիմիկի հետ խոսամ, որ ասեմ, ինչ կա, ոնց է, ոնց չեք, գնամ հեռախոսը վերցնում Մինչև գնալները։ Էմիլին։ Քավորակին։ Ես, հա, բա, մադրինա, ասում է, ես եմ։ Չես գալի կրիս, արդեն թեքեց անունովս։ Չես գալի կրիս, ասի գալ եմ, մերը տուր ա։ Գործի։ Ասի բա հեռախոսը քո մոտ ինչ գործ ունի։ Թողել ա ինձի հեռախոսը, թողել էր, մոռացել էր Ռիմիկը տունը, գնացել էր, սաղի զանգերի, փաստորեն ինքն էր։ Ես զանգել էի, պատասխանել էր, Թեմինը զանգել էր, պատասխանել էր։ Ասի դե հենց մի քեզի խելոք ես պահում, որ Մանեն չգժվցնես, Մանեն դե երկրորդ միջնեկն ա։ Ասի Մանեն չգժվցնես, որ քեզի նվեր են բերելու։ Էդ լսամ, հեռախոսը վրա զանջատես, գցես մի անի վրա ու Ռիմիկի խոսալուց հետո մտնում ա տուն, սենց անում։ Մամա, մադրինան էր զանգել, ինձ ռեգալոյի առե, ասա խելոք մնամ, հեսա որ բերելու ա, քավորն էլ հետ ա գալու, Սերոժը քավորը երբ ա գալու, Ռիմիկն ասում ա, արդեն խառնվել ա իրար, լծրել ա իրար վրա, թե երբ է գալի, երբ է գալի, որ ասում ա նվերը բերես։ Ասա աղջի, մեր երեխեն առանց իմ նվերի էլ միշտ ասում ա երբ ես գալի։ Վերջը ներետի, վերջը։ Հետաքրքիր երեկո անցկացրեցինք, եկանք ու Հա, եկանք ու նորից էլի մի հատ էլ գնացինք Միկայից տուն։ Իր իրերը բերեցինք, որտեվ էս շաբաթը համարյա կարելի ասել ստեղ ա լինելու։ Մինչև հինգշաբթի կմնա մեր մոտ։ Հա։ Դրա համար իրան իրեր էր պետք, գնացինք էդտեղ վերցրեցինք, բերեցինք։ Ամեն լավ որ գալիս ա։ Մեկ էլ տեսավ, մենք միտեղ փախանք։ Այո։ Ուր փախանք։ Ու surprise։ Surprise։ Ապրիլի 7-ը մոտիկ ամ, ճիշտ է, դուք այս վլոգը որ տեսնեք, արդեն ապրիլի 7-ն էլ անցած կլինի, բայց բոլոր դեպքերում։ Բոլոր դեպքերում։ Այո։ Շարունակությունը կտեսնեք հետո։ Մենք երեկ էինք առևտուր արել։ Այո, երեկ շաբաթ էր առավոտյան։ Շաբաթ էր։ Ոյ, ինչ ա, ես գիտեմ, որ Էս 3 օրը, մի քանի օր ա էս 3 օրը ու հինգշաբթի, ուրբաթ, շաբաթ, էս էլ կիրակի կարելի ասել, չորրորդ օրը, 4 օր ա, մեր մոտ նենց ա, որ ժամանակը ոնց որ մեր համար հերիք չլինի ու Ես գիտեմ, երեկ չէ մյուս ու օրն սենց արագ-արագ անցնում է ժամանակը ու լիքը բան ա տեղավորվում է ժամանակի մեջ։ Համ տեղավորվում Լիքը ա, բան համ էլ մնում ա, որ չի տեղավորվում, որ չենք հասցնում անենք։ Դե հիմա, բայց դե հիմնականում խոսքի օրինակ տեղավորվել ա, Քրիստինե ջան, ես իմ աշխատանքի մեջ տեղավորվել եմ, թե հիմա դու քո աշխատանքի մեջ ես տեղավորվել, էդի դու գիտես։ Էդ ինչ ան դե ջան, երեկվա առածները տա։ Հա, երեկ դե ցույց չեմ տվել։ Բայց էսի տրվի մանկապարտեզի բլուզկա ա։ Դու Էմիլին կարաք ձեր ձեր Այո, ես ու Էմիլիս կարանք ձեր ձեր բռնենք ու գնանք դպրոց։ Ափսոս անգլերեն չգիտեմ։ Չինարեն էր գրած կկարդայի։ Մենք չի որ ասում էր չինարենն եմ, չինարենս եմ մի քիչ կաղեմ, մի քոննա։ Անգլերենից ինքը մի քիչ կաղում ա, երեխեք ջան։ Էս ինձի, էս էլ երեխեք։ Էլի վերցրել էի, ուզում էի իմ համար, բայց ինքը տղու է։ Նորո, Ասի կտանեմ Նորոյին։ Լարի։ Սերոն ասեց ում համար ես առնում, ասի Վայ, դաժե ժամանակ չունեմ, չեմ թրաշում այսօր ասի Նորոյի համար, ասի կտանեմ, կհագնի, կհագնի, չէ, չէ, ես նախ կհագնի։ Հագնում ես էսի։ Դրա ոչ տան։ Հələ հանի Ուզում ես? Ակնոս թե տլ առաջ երթին հանի։ Ուզում ես? Ինչ։ Էսի ուզում ես քեզի։ Ինքը կարող ասի, չէ։ Հա, որտեւ ինքը քյարթու հայ է, մենակ սև է հագնում։ Զգացել ես։ Չի կարելի։ Ինչքան գունավոր շալվար բլուզկա ունենք, սա լցրել է զիբիլի տոբրակի մեջ երեխեք ջան դրել անդե, որ տանենք վրոդի բե գցենք։ Լավ է սազում արա։ Հլա ինչ չուլու է։ Կուզես կհագնես, չէ, մամա կհագնի։ Չէ, Լավ է։ Esto eso como gran, no sé por qué. Հələ ֆռա, տենց արևի ձևը։ Էդի ձևն ա տենց, նորո։ Դե դա լավ է, չուլը Նայ, գալիս է։ շորտիկի հետ էլ դրած էր կակրած։ Շատ սիրուն ա։ Ասում եմ, կհագնես, կհագնես, չէ, մաման կհագնի։ Բայց դե մամայի հագով կլինի, որ մաման կհագնի։ Մեծ կլինի։ Բա մի հատ էլ ասում մեծ կլինի, մեծ քեզի դրիր բան, հա։ Մինիատյուրնի Իա, ուզում ես հագնել դու տենաս։ Է, ծերեր։ Ինչի տղեկ։ Հա, շորտիկն էլ ենք։ Շորտիկ էր, հա, բա։ Շորտիկն էլ ենք, արի մոտիկ հելը։ Շորտիկն էլ ենք, բա շալվարը դուր ա։ Դե չի։ Չէ, դե չի, գնա բեր։ Շորտիկ էինք առել երեխեք ջան, երեկ իրան, մի հատ էլ շալվար։ Ես էլ մի հատ ինձի մեր դոշակի համար պաշտպանիչ բան եմ վերցրել։ Պաշտպանիչ բան։ Իա, էտա։ Պաշտպանիչ Բայց էդի լմա Հակոբը դե շլվարը տղա ջան։ Հա, էմեն։ Փորձել ես։ Բայց կարճի երկարն է, էլի։ Հա։ Ուրիշ ավելի սիրուն ձևեր կար։ Այն մեր վերցրածը շատ սիրուն էր։ Գրպաններ, մրպաններ չլինի։ Հա, Էս սրա օտրո կոլորը չկար, սրա ուրիշ գույնը չկար։ Էնի շորտիկներն էր, էնի շորտիկ էր, բայց ես գնացի։ Այդ դրա ուրիշ գույնը կար։ También lo quería. Հա, լավ, կառնեմ։ Լավ, էդ էլ También lo quería. Հա, լավ, կառնեմ։ Լավ, էդ էլ հաջորդ այցելությանը։ Հագնում ա հիմնականում սպորտիվկա, փափուկ։ Ինքս էս ջինսատի բաներ չի հագնում ընդհանրապես։ Մենք առել ենք լիքը, ու ինքը вообще չի հագել։ Ու Ես էլ ջինս չեմ հագել։ Ու դրանք սաղ լցրել ենք տոպրակի մեջ, թազա-թազա, որը որ իրա յառլիկով որը բանով, որ տանենք բան, հանձնենք Կարմիր խաչ։ Բայց էս մատերիալն ու էս շալվարը արդեն երկրորդն ենք առնում նույնից, մի հատ էլ Նոր տարուն էինք առել իրան։ Ասեց Միրմոնա, ասեց գնացեք նույնից առեք, որ դու ասիր։ Դու չասի, դու ես մամային ասել, մաման ինձ ասել։ Դուրն եկել ասի, դե որ տենց արի, վետալ են, որովհետև Նենց որ երեխեք ջան, ժամանակ որ ասեց ուզում եմ, ասի բա ինչ լավ ա, ուզում ա, սպասի թափո մտնենք վերցնենք։ Շատ լավն ա։ Մամա, también me quiero entrar en el Էսի շուկայից վերցրեց։ Հա, էսի մեր շուկայից վերցրեցինք, երեխեք ջան, այդ մի տեղը շուկայի ինքը շատ լավ ապրանքներ ա բերում, ամեն ինչը շատ լավն ա։ Թե սրբիչները։ Ամենասորդը սենց էր ասում, 50 եվրո, բայց 35 եվրո կտամ։ Հա, ոչինչ օրի մը թանկ էր առել։ Եսի Հարցրեցի, բա նենց որ պապին ճիշտ էր ասում։ Անունը ո՞րն ա, այդ ո՞րն է այդ խանութը։ Está en Alcázar, al lado del Día. Հա, մարկաների խանութը։ Բա Սերժ ջան։ Էդի ո՞ր խանութն ասում ինձ։ Արմանի, Pepe Jeans է որ։ Անասկիշ քո պապերը то ծառայություն չեն արել։ Granvia. Որտե Գրանվիա։ Բանի մոտ, այս բան պոեզի կանգառի մոտ։ ¿Dónde? Թե Դիայի մոտ է սա։ Դիայի կողքին թանկանոց մարկեքի խանութը։ Հա, ճիշտ ես ինքը դրա հետ է։ Էդի ասում, ասում է Դիայի կողը։ Էդի ուզում գնամ։ Բայց դու ինչ գիտես դրա վրա։ Համեր այդ ինչ ասիր անունը։ Էստրիկ VIP։ Էդի է։ Այստեղ VIP, հա, այստեղ VIP է։ Նենց որ ինքը շատ լավ անունը գիտի Սերժ ջան, ես չի էլի որ ուրիշ բան ասեմ, մենք ուրիշ բան ենք հասկանում։ Դու մի քիչ փող հավաքի, որ կարողանաս գոնե դուս մի մասկի առնես։ Tú me esperar hasta que termine el verano. Ստե դե Hello Kitty-ն ումն ես առել, Վիկայի։ Այո։ Վիկա հագեցի։ Է։ Ո՞վ ասեց Վիկան չի Y հագել։ mis calzoncillos del Madrid, ¿qué? ¿Cuándo? Չհագնի մամա։ Ինչի դու եք ուզում հագնել։ Չհագնի մամա կհագնի։ Ես մոռացել էի դրա մասին։ Papá, Ես էլ եմ մոռացել, ¿y նոր mis տեսա։ calzoncillos del Madrid para cuándo? Ինչ ես ասում, Los Բալաջան։ calzoncillos del Madrid que quería, ¿para cuándo? Այստեղ ես էդի լե համբերի։ Ինչ ես ուզում։ Եթե ամեն ինչ նորմալ լինի, քո ծնունդին կեթաս։ Իրա ծնունդին Բալաջան։ Հա, ֆուտբոլի դաշտն ա ուզում էդ հա։ Է, հա, լավ անում, բայց իրա ծնունդին մի տարի կա, խոսքի օրինակ։ No queda un año, queda. Հա, լավ, 6 meses։ Հա։ 6 ամիս է Դե լավ։ վերանույն հատը ժամանակ չենք ունենա որ տանենք։ Sí. También es que para mi edad roba 30 y para vosotros son 45 euros. Այն ինչ անենք։ Entrada? Այ չունի։ Y para, Կգնանք, կգնանք։ y para ir... Բայց դու Մադրիդ ուզում ես գնաս։ Մա։ Թե Բարսելոնան ես ուզում գնաս։ No, lo odio. Վահ, մինչև այդ դու Բարսա չէի՞ր, Մեսին որտեղից էր, Աֆրիկայից էր։ No, de Barça, de Բա, Argentina. Ա, սունկ են մոռացանք ախր մեջ։ Անել է։ Հա։ Անել տվել եմ, տալել է բանն, կուխնա։ Տասնյակը պահի։ Ya tengo otro. Հա, ոչինչ։ Էդե թող մնա զապաս։ Թող զապաս մնա, որ էլի կեղտոտ Ես լվանանք ինչ է անեմ, դրանով։ պապին որ բերես տվես, խո չի ասել չեմ ուզում։ Մառոժնի բերող պապին էր։ Se lo dio a Իմ Narek. ապրանք բերող պապին, մառոժնի, Se lo dio a Narek. Yo no lo quiero. Բերեց, ասեց, ան, ասի մի հատ էլ ես նվիր, ասում է, ոչինչ, վերցրա։ Դրանով հարմար է։ Շորերս ես դնում եմ, գնում եմ բանը, սպորտզալ։ Հա, բա ճիշտ է ասում, մենա նորոն էլ ասում է շատ հարմար է։ Ասի պապի տանիքի սպորտզալ, ասում Բայց է։ պապին ասի նորել է։ Դե հիմա երևի ինգեր համ սպորտ, երևի սպորտը բան, համ լողանալու, այդ մեն բան բասինը տեղը։ Մոլոդես պապի։ Բա, կարող ես մեր թայնա պապին ինգեր։ Բա չէ։ Բա երեխեք ջան։ Դիետա է անում իրան երևի, տիրություն անում, որ մի 100 տարեկան ձգի, թե չէ ինչ մեր նման, սա որ խորոված է կուտում, փորներս հելա տալու նա դժներից։ Էդ էլ է տենց։ Մի խոսքով Ժողովուրդ երեխեք ջան, Այտենց ինչ են ասում, քննադատում, չէ, բամբասանք, խոսանք, խոսա։ մի քիչ բամբասեցինք դեսից դենից, մեզանից մնացածից։ Всё. Y el sábado vamos a comprar ropa de fútbol. Վախ, մամա ջան։ Հա, բալա ջան։ Լրիվ մամա ջան, հələ ֆուտբոլի շոր ենք առնում մենք, երեխեք։ Դուք ամեն անգամ տենում եք, թե մենք ինչքան շոր ենք առնում, ու մենք հələ շաբաթ օրը ուզում այդքան նորից շալվար շուտ։ Չէ՞ կարենենք։ Լավ, եղավ, կառնենք։ Վերջ երեխեք Թող ջան։ հələ շաբաթը հասնի, կտեսնեք, բալա ջան, ինչ է կարում, ոնց է կարում, ոյ։ Արդեն ստեցին Շո երեխեք ջան, մեկ անգամ եւս ուզում եմ ասեմ շնորհակալություն, որովհետև մեր այն վլոգների, մինչև Զատիկի վլոգները դուք արդեն մեզ սկսել եք շնորհավորել Զատիկի կապակցությամբ։ Շատ գոհ Այո, ենք, շատ պրոստը շատ շնորհակալ ենք։ սիրում էր, դի դրա համար տենց թողել էի, տենց մնացել է, բայց արդեն այս վլոգից հետո արդեն կփոխեմ, էլ չեմ դնի։ Որ երեխեք ջան, լավ մնացեք, առողջ եղեք։ Նենց արա դու էլ երևաս։ Նորի համար էի բան արել։ Թե որ նորը կադրի մեջ երևար, նապաստակն հետ միասին նահանգներում։ Մի ծածկ տղես։ Վերջը։ Շեղվեցինք էլի։ Այո։ Նենց որ stay tuned բոլորին։ Լավ մնացեք, բարին ձեզ։ Սիրում ենք բոլորիդ։ Adios, նոր։ Չմոռանաք հետևել։